պետք է սովորել ոչ միայն պարտիաներ վարել դիրքային ոճով, այլև ձգտել գրոհի, քանզի քաջերինն է աշխարը։ Շախմատիստ Տիգրան Պետրոսյանի այս խոսքերը քաջ գիտեն Գորիսի մանկապատանեկան մարզադպրոցի շախմատի խմբակի սաները։ Սաներից մեկը 9-ամյա Արսինեն է, ոգևորված մրցաշարերից է պատմում։ Դպրոցի ոսկեդի մրցաշարը մասնակցել եմ ընկել 3-րդ է, և վերջերս մասնակցել եմ մեկ մրցաշարի, որը եթե փոխարտեի, կարող էի գնալ ուրիշ դպրոցների հետ և ուրիշ քաղաքներում մրցեի, և բայց ես 3-րդ եմ ընկել։ Մարդը շատ եմ մասնակցում, որպեսզի ես գնամ արդեն առաջին կամ երկրորդ տեղը, որպեսզի գնամ դպրոցների հետ մասնակցեմ քաղաքների հետ։ Եթե Արսինեին մոդելավորող է ուզում դառնալ, բայց միաժամանակ շախմատ խաղալ, ապա Տիգրանը հենց շախմատիստ է ուզում դառնալ, ի դեպ շախմատիստների պես կարծես շատ քչախոս է։ Ես ուզում եմ դառնալ աշխարհաչափ շախմատի չեմպիոն, որպեսզի աշխարհը ինձ իմանա, և հայ շախմատիստներից ես ամենաշատը սիրում եմ Լևոն Արոնյանին և Տիգրան Պետրոսյանին։ Շախմատը ճկուն է դարձնում միտքը, լարում հիշողությունը, Դիանան է ասում։ Ուզում եմ դառնալ բժշկուհի, սակայն գալիս եմ շախմատի, որպեսզի իմ մտածելակերպը զարգանա։ Տրամաբանությունս է, ես ուզում եմ նմանվել Մագնուս Կարլոսը, նոր մեգացի է և աշխարհի չեմպիոն։ Վերցրեց։ Սեր են շառնակ մեզ զարգացում ու տողաց, էլի թաղորդեն ամանակ։ Շախմատի դպրոցում ունեն 4 մոտ 60 երեխա, տարիքային սահմանափակում չունենք, ամենափոքր սանը 5 տարեկան է, ամենամեծը 15։ Հիմնական ընդունելությունը սեպտեմբերից ենք սկսում, ընթացքում նաև ունենում ենք ընդունելություններ։ Մարզային առաջնություններում ունենք հաջողություններ, պատանիների առաջնությունում ունենք Սյունիքի չեմպիոն, մի քանի տարի արդեն անընդ մեջ, մինչև 14 տարեկաների, մինչև 15 տարեկաների Սյունիքի չեմպիոնները հենց մեր դպրոցից են։ Մինչև 14 տարեկաների խմբում Գորիսեցի Տիգրանը հաղթեց։ Սխալ խաղացին, ես սխալ օգտագործեցի, խաղը հաղթեցի։ Պակաս դիրքելել են եղել, էլի սխալ խաղացին, էլի հաղթեցի։ Տիգրանն է, որ 2022-ին Զանգեզուր TV-ին հարցազրույց էր տալիս որպես շախմատի Սյունիքի մարզի միջև 14 տարեկաների չեմպիոն։ Հիմա արդեն ինքնավստահությունից է խոսում։ Մարզի չեմպիոն լինելը ինձ ինքնավստահություն է տալիս, թե դպրոցում, թե առօրյականքում, հարցերի պահով ավելի ինքնավստահ եմ լինում, ու եթե խնդիրներ եմ ունենում, կարողանում եմ։ Մի քանի անգամ խաղապարտվում եմ։ Ես մոտը ես լիգար, սրանք մի գծի իրայի, ես պիղը որստե չինի, կարող է իրանոտ ես, ես պիղը կարաք ինչ, ապրես, մալադեց։ Մհեր Զաքարյանը, որ ավելի քան 20 տարի շախմատի խաղատախտակի առաջ է, ասում է, ցանկացած երեխա, որ շատ է աշխատում, հնարավորություն ունի առնվազն լավ շախմատ խաղալու։ Շախմատը երեխայի մոտ զարգացնում է բոլոր հատկանիշները, մտածողությունը, ռիսկը, նույնիսկ շախմատ երեխան հաշվարկումա տեսնումա, եթե կար այդ հակարակորդին հաղթի, կարող հետը կարող է։ Քաղաքի ղեկավարությունը հզոր պատժգամբ ասումա, ցանկացած մրցում կազմակերպեցեք, ես կարող եմ։ Գորիսի համայնքապետարանը առհասարակ մեծ կարևորություն է տալիս սպորտի զարգացմանը, բնականաբար նաև շախմատին, և ցանկացած հարցով պատրաստ է աջակցել։